ապելու ուզում ա եղել։ Ժողովրդից խմելի ջուրը որտեղից ա դուրս տվել։ Սա մագիստրալ ա, ինչ որ ասեմ, տրուբայա տարկից գնում, տրաքել ա։ Ատենց տունել ա լցվե։ Տուն չէ, մինչև ընդեղ ա եղել, մինչև տեղ խոհանոցն ա լցվե, հիմա ճպճպում ա լցվել։ Վաղնիքից ա այդ էստեղ։ Խոհանոցը։ Խոհանոցը այդտեղ։ Այստեղ ա ճպճպում ա լցվել։ Իսկ նստում էլ արդեն։ Հա, բայց ի՞նչ անում։ Փլփլ ամեն պահ էս էլ կարող փլվի։ Հոնը դեդ համա ձեր չեմ տվել, մինչև տեսնեմ։ Մինչև սեղ ա եկե։ Իսկ էսի նոր ա եղել, ժողովուրդը նախկինում էլ ա եղել։ Չէ, չի եղել, սա առաջ անգամ է։ Ժամը 2-ից ա սկսվել, ընդեից էր գալիս հոսքը։ Այնտեղից ա եկել, դե չռռռալով գալիս։ Մագիստրալի ջուր ասում են, ես չգիտեմ։ Ժամը 2-ին զանգահարել ենք, 6-ին նոր եկան փակեցին։ Վիոլա ջուրը։ Հա, հետո կկապենք, հա, արի, արի, ցույցամ այդտեղ, այդտեղ առաջ չի կարա բաթը գնացին հաջողություն ապրել։ A duc sapocul, ghesel, zvon, zgamate. Ce, ies, pe tine, ies, mă zvon, mă zvon. Mi varcan, mi varcan, când rec. Ce, ies, mă zvon. Իմի խորությունը ինչքան է ջրի։ Ստեղ է, ճոնդը մի մետր է, ներսում տուն է, երկու աստի, երեք աստի չանցածր է, այս կան ճուրը հեմի տան մեջ։ Մոտավապես մի մետր կլինի։ Մետր կան, ու անընդհատ հոսը գնաց են հետևի տունը լծվե, ներսի ստան, մի տան, մի տան, մի տան, մի տան, մի տան, մի տան, բայց բանը այդ փլուզումը բա որ մասում ա։ Հեն հետեւ ես առանց։ Սենց չեմ կարա գնալ։ Է, դանս հետեւ չեմ դիա, փողոցը ֆռակ են կոմից գնալ։ Բայց իմ տնի երրորդ հարկի ծերևում ա։ Փլուզումը։ Հա, վերևից տուն երևում ա։ Հիմա վիդեոներ էլ ունենք հանած։ Հիմա վերև չգնանք, այնտեղ չգնանք։ Չես կարա մտնել։ Արի այ ցավը տանեմ ես, սովորեմ ցս տանելից։ Լստեմ։ Օ, ծնույթ։ Ջրից։ Ջուրն ա լայ։ Դեսի տուն ա 3-4։ Ստենայ այ ժողովուրդ ջան։ Սառնարանը որ ջուրը քաշի շուրտ ա։ Բայց մի հոսանք ա զրկված, հա։ Չգիտեմ, հա, անջատել ենք։ Ու սենց գիշերը երկուսից սկսել ա անութա։ Վիոլա ջուրը եք զանգել չեն արձագանք։ Չէ, վիոլա ջուր, էլ վիճակի չեմ խոսա։ Մենակ քկարարներն են եկել էլի։ Ջուրը գալիս է, նայ, այստեղ բախտս վերել է, որ ինչ-որ անցք է բացել։ Անցք է եղել։ Այդ տագից գնաց է լցվել, այն տա, այն տա, այս էլ դուր, դա տագից գնաց է ինքով։ Բան, այդ դուրը քանդել է։ Հիմա այս դուրը նա, այս առաջի բանը։ Լսված է, չէ։ Էլի, հա, քաշել եկած կապակ, դե որտե՞ղ մի քիչ բաղ արդենես, դա դուք եկավ թափակ։ Բայց սաղտունը գույքը հետը փչացնում։ Սաղտունը գույքը։ Բա որ անընդհատ զանգել եք վիոլա ջուրի, ի՞նչ են պատասխան։ Այսքան մարդիկ այս վիճակում։ Հա, ասում եմ, սպասեք, աշխատ։ Ողջույն, ողջույն, ժողովուրդ ջան։ Ձերիքի բոտը գրկ չափան ձեմ։ Իմի վերևն էլ սաղ փլուզվել ա, չէ։ Հա, մտա, մտա։ Տան հիմքերի հերն էլ կանեցվի։ Իսկ բացի վիոլա ջուր թաղապետարան զանգարել է, թե բոլոր շամին չեն պատասխանում։ Ջան, երբ զանգում են, փոքրապես դեր։ Ոստիկանությունը վերջում զանգում։ Է, ոստիկանությունը ասել ի՞նչ անի։ Այնակ մենակ մենակ եմ չես նա արձագանքի ձեր զանգին։ Այդ սրասը որ ես լավ եմ։ Այն ներքև է ճախանա, մեկը մտքի զանգը դուր ունեք մեզ։ Սախտի ռոշու, ներաշու։ Ո՞վ շանը պայք։ Ջուրը սենց տակով գնացել ես ֆենտները։ Անստանդ ջուրը գնա։ Գնա ջրի ձենը գալիս էլ է։ Գալիս է, չի փոքր։ Գնա չի փոքր։
Mi parkelen dra mara. Mi-a dat din mătrec. Ah, la gunum, ah. Șata, șata, puta nici tarbeluțin. Mi-te 80, mi-te 20, mi-te. Este vasti jan, ai este. Am îndeaga seinaca, ce e li? Seinaca Հասեմ ոնց էր ժողովուրդը։ Հաճիրյան 175։ Հա, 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 ուրիշ հա։ Հա։ Այդ թրջը ոչ հենց այդ էլ ոչ այսքան։ Ու քանի տոննա խմելու ջուրը գնաց կորա համել։ Համ մարդկանց տները, համ ինքն ապրում էր, ասես մենք դեպի շախեն։ Հա, բայց դու քաշվում դու բանը, հավանաբար։ Ունայ սաղ ջուրը։ Թաղապետարան պետի զանգվի։ Ես գնա ու վիոլա ջուրն ասում մենք 7-ից ենք աշխատում։ Մտամ 7-ից աշխատում դորդու բեշը կարե։ Մենակ փրկարարն ու պարեկներն են արձագանքել էլի ձեր։ Այո, այո։ Ուրիշ ոչ մի կարուս չի բարեացեցա։ Հա, բայց եմ ասում։ Ամենա մենակ եկել են շուտ փրկարարներն ու պարեկները, ուրիշ մարդ չի եկել։ Հոսպիտալից ու փրկարարն։
տես մահճակալ կա, բա որ մարդ քնածել է դե։ Ես փլվում ամեն պահի վտանգ կա էլի։ Չէ՞։ Հա, զուշելուց։ Ամեն պահի վտանգ կա է։ Պատալոգն է փորա տվել։ Հայ ուղիղ չէ։ Հա։ Ճակել էլ ու ինքը ամուր էլ պատա է, նայ, քանի տակ շարած։ Այդպես բալկիկի ծրվելա։ Հա, բայց ամուր պատա ինքն, հա, նայ, մեն։ Որ ժամանակին գան ջուրը փագեն, սրան չէր հասնի։ Ջուրն է, հա, ջուրն է բան արել էլի։ Վիոլա ջուրն էլ ասլա 7-ից է մեր աշխատանքը սկսվում։ 9-ից, բա։ Ողջույն, ողջույն։ Ահա, ճիշտ է։ Ահա, ճիշտ է։ Ահա, ճիշտ է։ Ահա, ճիշտ է։